Տարոն Մարգարյանը Երևանի քաղաքապետի պաշտոնը զբաղեցնում է 2011-ից։ Քաղաքապետի պաշտոնում ընտրվել է նաև 2013-ին։ Քաղաքապետ դառնալուն ընդառաջ Տարոն Մարգարյանը գլխավորելով Հայաստանի Հանրապետական կուսակցության ցուցակը ներկայացրել է 2013-ից 2017 թվականներին իրականացվելիք ավելի լավ Երևան ծրագիրը։ Սիվիլնետն ուսումնասիրել է, թե Երևանի քաղաքապետն իր գործունեության ընթացքում ծրագրերի որ դրույթներն է իրականացրել, որոնք է կիսատ թողել, որոնք է մատնել մոռացության։ Ավելի լավ Երևան ծրագրի քաղաքաշինությանը վերաբերող հատվածում ՀՀԿ-ն խոստանում է. Կառուցել Լենինգրադյան փողոցը Ադմիրալ Իսակովի պողոտային կապող ավտոմայրուղի, կառուցել Ուլնեցի Ռուբինյանց փողոցները միացնող ավտոճանապարհ, կառուցել Արտաշատի Խճուղին Շիրակի փողոցի եւ Արգավանդի ճանապարհային հանգույցի հետ միացնող ճանապարհ։ Երեք խոստումներից առաջին երկուսն իրականացել են ամբողջությամբ, երկրորդը մասամբ։ Երևանը շրջանցող մայրուղին, Արտաշատի Խճուղի, Շիրակի փողոց, Արգավանդի ճանապարհային հանգույց մայրուղին քաղաքապետարանում նախատեսում են ավարտին հասնել 2019 թվականին։ Ծրագրի հաջորդ դրույթներն են. ավարտին հասցնել հին Երևան նախագիծը, հիմնել Հրանտ Մաթևոսյանի տուն-թանգարանը, կառուցել ուսանողական ավան։ Այս երեք խոստումները դեռևս իրականություն չեն դարձել։ Ավելին, Սիվիլնետի հարցմանը Երևանի քաղաքապետարանի լրատվական բաժնից փոխանցեցին, որ չեն հիշում ուսանողական ավան կառուցելու վերաբերյալ իրենց մտադրությունների մասին։ Տարոն Մարգարյանի գլխավորած թիմը հաջողությամբ է իրականացրել հաջորդ 3 կետերը։ Կառուցվել է Հայոց Ցեղասպանության Թանգարան ինստիտուտի արդիականացված մասնաշենքը, կառուցվել է Կոմիտասի անվան Թանգարան ինստիտուտը։ Ավարտին են մոտենում կրկեսի վերակառուցման աշխատանքները։ Այդուհանդերձ, մայրաքաղաքի քաղաքաշինական և ճարտարապետական խնդիրները Տարոն Մարգարյանի ղեկավարած տարիներին ամենից շատ են քննադատության արժանացել։ Հանրության բողոքի առիթ են դարձել հին շենքերի քանդման դեպքերը, որոնցից կարելի է առանձնացնել Փակշուկայի, Աֆրիկյանների շենքի, Արամի 30 հասցեում գտնվող շենքի, թիվ 1 տպարանի շենքի քանդումները։ Ավելի լավ Երևան ծրագրի բարեկարգ Երևան հատվածում նշվում են հետևյալ կետերը առանց կոնկրետ թվականակի. կառուցել թեքահարթակներ, վերանորոգել հենապատեր, կրկնապատկել վերգետնյա և ստորգետնյա անցումները, շարունակել բազմաբնակարան շենքերի մուտքերի, վերելակների, տանիքների հիմնանորոգման աշխատանքները։ Մայրաքաղաքում վերոհիշյալ խնդիրները շարունակում են առարկայական մնալ։ Գերատեսչությունների մեծամասնությունում բացակայում են թեքահարթակները, մեծականակ բազմաբնակարան շենքերի վերելակները և տանիքները վատթար վիճակում են։ Ավելի լավ Երևան ծրագրի մաքուր և կանաչ Երևան հատվածում կարդում ենք. հիմնել աղբի տեսակավորման վերամշակման ձեռնարկություն։ Քաղաքապետարանից Սիվիլնետին փոխանցեցին, ձեռնարկության ուղղությամբ միակ կատարված աշխատանքը միջազգային մրցույթի հայտարարումն է եղել։ Ծրագրում խոստանում են միջազգային չափանիշների համապատասխան իրականացնել մաքրության և աղբահանության համալիր ծրագիր։ Երևան քաղաքի աղբահանության իրականացման պարտավորությունը ստանձնել է Սանիթեք ընկերությունը, որը տեխնիկական ժամանակակից միջոցներով է իրականացնում աղբահավաքման զինահավաքման աշխատանքները։ Քաղաքում, սակայն, դեռևս արկախ է մնում աղբավայրի խնդիրը։ Նուբարաշենի և Աջափնյակի աղբավայրերի գոյության հետևանքով միջավայրում բնապահպանական և առողջապահական խնդիրներ են հայտ եկել։ 2016-ի սեպտեմբերին կառավարության ընդունված որոշման համաձայն այս երկու աղբավայրերը փակվելու են, իսկ Երևանում կառուցվելու է նոր աղբավայր, որը պետք է համապատասխանի կենցաղային աղբավայրին վերաբերող պայմաններին։ Տարոն Մարգարյանը քաղաքացիների քննադատության թիրախում հաճախ է հայտնվել տրանսպորտի խնդիրների համատեքստում։ 2013-ին քաղաքապետարանի տրանսպորտի սակագինը 150 դրամ դարձնելու որոշումը կասեցվեց քաղաքացիների բողոքի ակցիաների հետևանքով։ Քաղաքապետարանը 2013-ին խոստանում էր ավելացնել միջին և մեծ ուղևորատարողությամբ ավտոբուսների քանակը, արդիականացնել մետրոպոլիտենը, ապահովել սակավաշարժ խմբերի ազատ տեղաշարժը հանրային տրանսպորտում։ Քաղաքապետարանից Սիվիլնետին տեղեկացրին, որ 2013-ից 2017 թվականների ընթացքում մայրաքաղաք ներկրվել են 167 նոր քաղաքային ավտոբուսներ։ Այդուհանդերձ, տրանսպորտային գերբեռնվածությունը շարունակում է մայրաքաղաքի կենտրոնական խնդիրներից մեկը մնալ։ Ավելի լավ Երևան ծրագրի նշված դրույթներից որոշներն էլ իրականացվել են, սակայն քաղաքի և քաղաքացիների համար դրանց նպատակահարմարությունը կարելի է հարցականի տակ դնել։ Օրինակ, քաղաքապետարանը 2013-ին խոստանում էր ամբողջությամբ վերանորոգել կենդանաբանական այգին, ինչը հաջողությամբ իրականացրել է երբեմն անհասկանալի ծախսերով։ 2016-ին քաղաքապետարանի բյուջեից մոտ 188 միլիոն դրամ է տրամադրվել արջերի և 410 միլիոն դրամ առյուծների համար նախատեսված ազատավանդակներ կառուցելու համար։